շատ է լսում եմ, իսկ հիմա այս ամբողջ խառնաշփոթը մի բաց է գալիս, մենք դուրս ենք եկել այն հակառակության մոդելից, որը Հայաստանում Իրավական գնահատական ասում։ Այ, հռոմեական իրավունքից։ Դատարանը միայն օրենք կիրառող է։ Դատարանը օրենք ստեղծող չի։ Օրենք կիրառող է։ Նախադեպային իրավունքից տարբերում է այդ համակարգից հենց նրանով, որ այնտեղ դատարանը օրինաստեղծ գործունեությամբ է զբաղվում։ Հիմա վճռադատ դատարանը դուրս է եկել լիազորությունների սահմաններից և այն բացը, որ կա, ինքը ոչ թե մեկնաբան է, ինքը օրինաստեղծությամբ է զբաղվել, որի իրավունքը բացարձակապես ինքը չունի։ Եվ հիմա մենք այդ հետևանքները փորձում ենք ինչ-որ ձևի, ասենց կարգապահներով բան, ինչ-որ ձևի լուծում ենք տալիս։ Բայց իրական խնդիրի, ասենց աղբյուրը այդտեղ է։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի ՀԱՊԿ սահմանադրական ճանաչել հոդվածը, և դրանից հետո սկսել է սահմանադրական դատարանից սկսած և հատկապես վճռադատ դատարանը օրինաստեղծությամբ է զբաղվել։ Եվ հիմա մենք այդ կապատանների մեջ ենք։ Պրոբլեմը ստեղ է, այդ ուզում եմ սա նշել։ Լրիվ մոդելից դուրս ենք եկել։